հետամուտ եղեք Աստծո արքայությանը եւ այդ ամենը ավելիով կտրվի ձեզ։ Երբ վերտերը սիրելիներ, վերտական անգամ դուրս եկավ ժողովրդի մեջ վարդապետելու, քարոզելու, իբրև Աստծո կենդանի խոսք վկայելու Տիրոջ եւ փրկության մասին, նրան մոտեցավ մեկը եւ ասաց. «Ռաբբի, ասա եղբորս, որ ժառանգությունը ինձ հետ բաժանի»։ Եվ Քրիստոս պատասխանեց նրան. «Ով մարդ, ով ինձ դատավոր կամ բաժանարար կարգեց ձեր վրա»։ Ապա դառնալով իր շուրջը համախմբված ժողովրդին ասաց. «Տեսեք, որ զգույշ լինեք ամեն տեսակ ագահությունից, որովհետև մարդու կյանքը իր կուտակած հարստության մեջ չէ»։ Սիրելիներ, այս նախաբանով է սկսում ավետարանական այս ընթերցվածը, որը մեզ մատուցում են այսօր մեր հայրերը, որպեսզի մենք խորհրդացենք, խորհենք, մտմտանք, տանք եւ առնենք, միմյանց փորձենք երբեմն քննադատել, երբեմն արդարացնել, բայց ներքուստ այնուամենայնիվ ընդառաջ գնալ Տիրոջը եւ ասել, որ այո Տեր, հասկանում եմ, որ կյանքը կուտակված հարստության մեջ չէ։ Որովհետև Տերն է պարգևող այդ կյանքի, Տերն է, որ իր մոտ կանչում է երկրային այս վկայությունից մեզ դեպի երկրային ճամփորդություն եւ հավիտենական կյանք, եւ Տերը այսօր մեզ վերստին հիշեցնում է, որ մեր ապրած կյանքը մեր կուտակած հարստության մեջ չէ, սիրելիներ։ Տերը կարող է այդ տղային դատը վճռել, որովհետև Աստված էր կանգնած նրա առջև, սակայն չուզեց նմանվել ռաբբիներին, ովքեր որ իրավունք ունեին օրենքով եւ կանոններով նման դատաստաններ տեսնելու։ Բայց Տերը նրբանկատորեն հիշեցրեց այդ երիտասարդին, հիշեցրեց, որ կյանքը կուտակված հարստության մեջ չէ։ Այո, կարող էր Տերը վճռել այդ դատը եւ այս տղան կստանար ժառանգության թերևս իր բաժինը, սակայն որևէ մեկը չգիտեր բացի այդտեղ ներկա Տիրոջից եւ այդ երիտասարդից, թե որոնք էին իրական մղումները այդ երիտասարդի։ Գուցե խաբեբայություններ, գուցե մեծ ցանկություններ տիրանալու ավելիին եւ որևէ այլ պատճառ կարող էր սողոսկած լինել այդ երիտասարդի մտքի եւ սրտի մեջ եւ տոչորել նրան, դրդել նրան, որպեսզի անարդարությամբ այնուամենայնիվ տիրանա ինչ-որ բաժնի։ Եվ Տիրոջ այս խոսքը, որ իբրև պատասխան հետևում է այդ հարցում խնդրանքին, կարծեք թե հուշում է, որովհետև սաստում է այդ երիտասարդին եւ ասում է. գիտեք, ձեր ապրած կյանքը կուտակած հարստության մեջ չէ։ Եվ այնտեղ ժողովրդին հերթական պատմությունն է պատմում, որպեսզի այդ ժողովրդի համար ընկալելի եւ հասկանալի լինի, թե առավելաբար ինչ նկատի ունի Քրիստոս։ Եվ խոսում է մի մեծ արհոստի մասին, որի բերքը առատ է լինում, մեծ արհոստ, որ որևէ բանի կարիք չունի, արդեն իսկ իրեն տրվող այդ անունը վկայում է, որ մեծ ունեցվածքի Տեր է, բայց մարդը մտածում է, թե ինչպես պիտի վարվեն հերթական այս հարստությանը, այս բերքը ինչպես տեղավորեն, որովհետև իր ունեցած շտեմարանները փոքր էին, եւ երկար մտածելուց հետո գալիս է եզրահանգման, որ պետք է այդ շտեմարանները քանդի, ավելի մեծերը կառուցի եւ այնուհետեւ ինքն իրեն համոզում է ասելով, որ այսուհետ պիտի ամբողջ կյանքս վայելեն, որովհետև կուտակած այդ բերքը, այդ հարստությունը պիտի բավականացնի ողջ կյանքիս համար։ Եվ թարգմանություններից մեկը ավետարանների ասում է եւ Աստված ծիծաղաց եւ ասաց. Աստված ասաց, որ անմիտ մարդ շատ տարիների համար ամբարված բազում բարիք
այս գիշեր հոգին քեզնից պահանջելու է, իսկ ինչ որ պատրաստել ես, ումն է լինելու։ Եվ ասում է նույնպես Քրիստոս նաև նա ով իր անձի համար գանձ կհավաքի և Աստծով չի հարստանա։ Տերը մեզ առիթ է ընձեռում, որպեսզի մենք խորհրդածենք մեր կյանքի մասին։ Եվ մեզ մատուցում է այս սքանչելի հասկացությունը, որը մեզ համար, յուրաքանչյուրիս համար պետք է լինի կյանքի իմաստ և նպատակ։ Աստծով հարստանա։ Տերը մեզ ցույց է տալիս այն ուղին, որով որ մենք պետք է ապրենք, մեծահարուստ և չքավոր, կարիքավոր թե հիվանդ, առողջ թե սնանկ։ Յուրաքանչյուրս մեր ճանապարհն ենք քայլում Աստուծո հայացքի ներքո և դեպի Աստված։ Մեկը արագ, մեկը դանդաղ, մեկը ուղիղ ճանապարհով, մեկը զարտուղի ճանապարհներով, մեկը մոլորվելով, բայց այնուամենայնիվ ճանապարհը գտնելով, մեկ ուրիշը միշտ կորցնելով։ Եվ եթե մենք այդ ճամփորդության մեջ, սիրելիներ, սկսում ենք գայթակղվել այսպես կոչված հարստությամբ, իսկ հարստության տակ դուք կարող եք ամեն ինչ ընկալել, այն ինչ որ ձեր սիրտն ու հոգին ցանկանում և փափագում են, այն երբ որ դուք այրվում եք և ձգտում եք ունենալ դա, որովհետև համարում եք, որ այդ պահին դա ձեզ համար կյանքի չափ անհրաժեշտ է և կարևոր, սակայն հաջորդ պահին, երբ ունենում եք այն, հասկանում եք, որ այն սուր էր և անիմաստ։ Հաջորդ պահին, երբ ունենում եք այն և բավարարում եք ձեր այս րոպեական կարիքները, այլևս տեղ եք փնտրում, ավելի մեծ թեմարաններ եք փնտրում, որպեսզի դա կարողանաք ձեր աչքից հեռու պարտակել, պահել, թաքցնել։ Եվ այստեղ է, որ Քրիստոս ասում է, սա վերաբերում է նրանց նաև, ովքեր որ չեն հարստանում Աստծո։ Որովհետև Աստծո հարստությունը այլ հարստություն է։ Այս աշխարհից չէ այդ հարստությունը, այլ այն երկնատուր հավիտենական պարգև է։ Աստուծո հարստությունը իշխանությունն է Աստուծո զավակ լինելու։ Աստուծո հարստությունը հնարավորությունն է Աստուծո հետ լինելու։ Աստուծո հարստությունը այն է, որ դուք Աստծո ներկայությունը միշտ վայելեք ձեր կյանքի յուրաքանչյուր քայլափոխին։ Աստծո հարստանալն այն է, որ դուք Աստծուն ունենալով ձեր մեջ, ձեր կողքին և ձեր շրջապատում երբեք չձգտեք կործանարար ինչքերի և նյութական, այսպես կոչված արժեքների, որոնք որ պիտի և ցեցը ուտի և ժանգը ուտի, արժեքներ, որոնք որ կարող են վերանալ տարբեր հանգամանքների բերումով, արժեքներ թվացյալ, որոնք որ կարող են իսպար ոչնչանալ և փոշիանալ և ձեզ թողնել ձեռնունայն։ Որովհետև ամեն օր Աստուծո հրեշտակը յուրաքանչյուրին կարող է ծերության գալ։ Ամեն օր Տերը կարող է հրավիրել այլևս ձեզ ասելով, որ ժամանակ է, որ վատնում եք և ասել է այլևս ժամը, որ գաք դեպի ինձ։ Եվ մենք յուրաքանչյուրս ինչպիսի վկայություն ենք տալիս, ինչպիսի կյանքով ենք մենք ապրում, արդյոք մենք գիտակցում ենք ողջ ծանրությունը Աստուծով հարստանալու այս հասկացությամբ, ողջ պատասխանատվությունը ընկալում ենք մենք, թե ինչ է մատուցում մեզ Քրիստոս և գրեթե պահանջում է մեզանից, ասելով, որ այս աշխարհի հարստությամբ մի գայթակղվեք, այլ Աստծով հարստացեք, որովհետև այս ողջ աշխարհը պիտի անցնի, ինչպես անցնում ենք մենք, ինչպես անցնում է մեր տարբեր իրողությունները, ինչպես մենք տեսնում ենք սահմաններ կարող են գնալ և վերադառնալ, ինչպես տեսնում ենք իրավիճակներ կարող են փոխվել ոչ մեր ցանկությամբ, սակայն Աստված եթե ձեզ տալիս է ճշմարիտ հարստությունը, այդ հարստությունը հարգելիներս հավերժանական է անանց և որևէ մեկը չի կարող այդ հարստության նկատմամբ ոտնձգություն անել։ Որովհետև այդ հարստությունը ոչ միայն զորացնում է ձեզ, այդ հարստությունը ձեզ իշխանություն է տալիս
Աստուծո հետ քայլել այս աշխարհում։ Այդ հարստությունը ձեզ զորացնում է իբրև իշխաններ, ովքեր որ ապրում են Աստծո, իշխաններ, որոնք որ առաջնորդվում են Աստուծո, իշխաններ, Աստուծո զավակներ, ովքեր որ Աստուծո խոսքը կարողանում են ընկալել եւ յուրացնել ոչ թե ամեն օր կարդալով այս գիրքը եւ երեկոյան դնելով մի կողմ առավոտյան արթնանալով մոռանալով ամենը, այլ երբ որ դուք կարդում եք այս ամենը եւ այս ամենը ընկալում եք իբրև այսօրվա պատգամ ձեր կյանքի համար։ Եվ Տեր ուզում է, որ մենք վերափոխվենք, որ մենք ներքուստ կարողանանք շտկել ինքներս մեզ, առաջնորդվել տերունահաճո ճանապարհով, որտեղ որ Տերը առկա է յուրաքանչյուր հանգրվանի, որտեղ որ Տերը ներկա է իր ողջ գեղեցկությամբ եւ հմայքով, որովհետեւ եթե մենք այդ գեղեցկությունը եւ հմայքը զգում ենք մեր հոգիներից ներս, երբ որ մենք տեսնում ենք այդ գեղեցկությունը, ապա մենք հարստանում ենք Աստծո։ Նշանակում է մեր հոգու աչքերը բաց են եւ հոգին մեր արթուն է եւ մենք կարողանում ենք ընկալել Աստուծո ներկայության գեղեցկությունը այս կյանքում։ Մենք կարողանում ենք Աստուծո պատկերը նշмарել յուրաքանչյուր մեր նման արարածի մեջ, ով կանգնում է մեր ճանապարհին։ Եվ ոչ թե միայն Փասյանի նման ինքներս մեզ ենք համարում լավագույնը, զորավորը եւ ամենակարողը։ Երբ որ մենք սիրելիներ կարողանում ենք դիամ դիմացինի սիրել, դա է Աստուծո հարստությունը։ Այն հարստությունն է, որ մեզ փոխանցում է, որպեսզի մենք կարողանանք արժանանալ հավիտենական պարգևների եւ ժառանգել այդ հարստությունը նաեւ իբրև Աստուծո արքայություն։ Եվ Տերը ասում է իր աշակերտներին. «Հոգ մի արեք ձեզ համար, թե ինչ եք ուտելու եւ ոչ էլ մարմնի համար, թե ինչ եք հագնելու, որովհետեւ հոգին առավել է, քան կերակուրը եւ մարմինը, քան հագուստը»։ Եվ օրինակ բերելով Տերը ասում է նայեցեք ագռավներին, նայեցեք շուշաններին, որ դաշտերում աճում են։ Ով է խնամում նրանց։ Միայն Աստված։ Եվ Աստված է պարգևում նրանց եւ կերակուրը եւ ջրում է եւ առիթ է տալիս, որպեսզի նրանք իրենց կյանքը շարունակեն Աստուծո ներկայությամբ իբրև Աստուծո արարածներ։ Տերը մեզ սովորեցնում է ապավինել Աստծուն եւ մեր վաղվա օրը թողնել Աստուծո ձեռքերում։ Տերը մեզ հրավիրում է, որպեսզի մենք կարողանանք ձերբազատվել մեր ամենօրյա վազքից, երբ որ ինքներս մեզ համար ամենօրյա հսկայական մի ցանկ ենք սահմանում նպատակների, պարտականությունների, եւ Տերը ասում է. ապավինեք ինձ, վստահեք ինձ եւ ես ամեն ինչ, որ անհրաժեշտ է ձեր կյանքի համար պիտի պարգևեմ, որովհետեւ ասում է ձեր հոգին ավելի կարևոր է, քան այն հագուստը, որ դուք պիտի կրեք։ Այդ հագուստը կգտնվի, այդ հագուստը ձեզ կմատուցվի, Աստված կհոգա, որ դուք ունենաք այդ հագուստը, Աստված ձեզ հնարավորություն կտա աշխատանքի, Աստված ձեր արջև կտանի մարդկանց, ովքեր կմատուցեն ձեզ այդ հագուստը, անհրաժեշտության դեպքում, սակայն դուք ինքներդ, միայն ինքներդ պատասխանատու եք ձեր հոգու, թե ինչով կզգեստավորեք ձեր հոգ, թե ինչպիսի շնորհներով կպայծառացնեք ձեր հոգ, թե ինչպես կիմաստավորեք ձեր կյանքը, այն կդառնա ձեզ համար փրկության վկայություն, թե կործանման ավետարան, որովհետև եթե այդ ավետարանը կրավելով դուք չքայլեք դեպի փրկություն, այն ձեզ համար պիտի կործանում դառնա, որովհետև հասու լինելով ավետարանին, հասու լինելով Տիրոջ պատվիրաններին եւ պատգամներին, եթե դուք հակառակ փրկության գնաք, դուք պիտի հեռանաք Աստծուց, դուք պիտի հրաժարվեք Աստծո ձեզ տրված հարստությունից, դուք պիտի մեկ կողմ կանգնեք Աստծո ձեզ ընծայած շնորհներից եւ այդ ժամանակ այդ շնորհները պիտի հայտնվեն խոզերի առջև, որովհետեւ դուք ինքներդ չպիտի կարողանաք այդ շնորհները պատշաճ կերպով օգտագործել
եւ ծառայեցնեն Աստուծո փառքին։ Եվ դա է ասում, ինչու եք դուք հոգ տանում այդ ամենի մասին, թերահավատներ, որովհետև եթե ինքներդ հոգ եք տանում ձեր կյանքի ընթացքի համար, թե ինչ եք ուտելու, ինչ եք խմելու, ինչով եք զգեստավորվելու, ասում է նմանվում եք այս աշխարհի հեթանոսների։ Որովհետև Քրիստոս մեզ տվեց հավատը եւ տվեց հավատի կյանք։ Քրիստոս մեզ տվեց հրավերը Աստուծո կենդանի վկայության թղթերը լինելու այս աշխարհում եւ ապրելու այդ կենդանի կյանքը, ապրելու Տիրոջ պատվիրաններով եւ պատգամներով, հարստանալու դրանցով եւ հարստացնելու նաեւ մեր կողքին գտնվողներին։ Տերը մեզ հնարավորություն ընծայեց, սիրելիներ, որպեսզի մենք ամեն ժամ ինքներս աշխատենք մեր հոգիների փրկության համար։ Եվ եթե մենք չենք կարողանում այս հրավերի մեջ ապավինել Տիրոջը, ապա ասում է դուք ինչի կարող եք հասնել ձեր կյանքը։ Որովհետև այն նյութականը, որ դուք ձեռք եք բերում, վայրկյանական կարող է վերանալ, եւ կարող եք կորչել եւ անհետանալ, եւ դուք պիտի մնաք ձեռք ունենալ։ Սակայն ասում է, երկնավոր մեր Հայրը գիտի այն ամենը, ինչ որ ձեզ անհրաժեշտ է, եւ դուք փնտրեցեք Աստուծո արքայությունը, եւ այդ ամենը ավելիով կտրվի ձեզ։ Սիրելիներ, մենք ամեն ժամ կոչված ենք փնտրելու Աստուծո արքայությունը, փնտրելու մեր ուրախության մեջ, փնտրելու մեր նեղության մեջ, փնտրելու մեր երջանիկ պահերին, փնտրելու մեր յուրաքանչյուրիս ապրած ողբերգության մեջ, փնտրելու մահվանը հանդիման կանգնելիս, փնտրելու այդ արքայությունը, երբ ականատեսենք նոր ծնունդների, փնտրելու երբ մենք անգամ սայթակում ենք եւ ընկնում ենք մեր մեղքերի մեջ, կործանվելով եւ չտեսնելով անգամ փրկության հույսը, բայց նաեւ գոհաբանության Տիրոջը դառնալու, երբ մենք վերստին կարողանում ենք մթության եւ խավարի մեջ շոշափել ճշմարիտ ճանապարհը, որ մեզ պիտի առաջնորդի դեպի Աստված։ Տերը երբեք չի ասում, որ այդ ճանապարհները դյուրին են։ Տերը երբեք չի վկայում, որ այդ ամենը ձեզ պիտի տրվի առանց ձեր աշխատանքի։ Սակայն Տերը եւ նույն ժամանակ ասում է, որ գիտի այն ամենը, ինչ որ ձեզ անհրաժեշտ է։ Ուստի սիրելիներ, ապավինեցեք Աստծուն, հետամուտ եղեք Աստուծո արքայությանը, փնտրեցեք այդ արքայությունը ամեն ուր եւ ամեն րոպե։ Յուրաքանչյուր ձեր արարքի մեջ, երբ ձեր ձեռքը պարզում եք որևէ գործողություն կատարելու, անդրադարձեք, արդյոք այդ գործողությունը անհրաժեշտ է ձեր հոգիների փրկության համար։ Ամեն բառ, որ պիտի արտաբերեք ձեր շուրթերից, որոնցով որ դուք աղոթում եք, խորեցեք արդյոք այդ բառը պիտի հավելի այն հարստությանը, որ Աստված ձեզ տվել է մի նոր բաժին հարստություն։ Անդրադարձեք այն բառերին, երբ բարկությունը լցնում է ձեր սիրտն ու հոգին, արդյոք այդ բարկությունը ձեզ պիտի մոտեցնի Աստծուն, թե ձեզ պիտի ետ շպրտի եւ շատ ավելի հեռացնի Աստվածայինից եւ հոգեվորից։ Այս ամենը մենք կոչված ենք մտածելու, այս ամենի մասին մենք կոչված ենք ամեն ժամ խորհել, որպեսզի երբեք Աստված մեզանից չհեռանա, որպեսզի մենք էլ Աստծուց չհեռանանք, որպեսզի մենք երբեք չզրկվենք այդ հարստությունից եւ կարողանանք լիուլի ընկալել եւ հասկանալ, թե ինչ է նշանակում յուրաքանչյուրիս համար, իսկ յուրաքանչյուրս ուրույն կերպով է այդ ամենը ընկալում, թե Աստված հարստացնում է մեզ։ Այդ հարստությամբ, գիտակցությամբ ապրենք սիրելիներ յուրաքանչյուրս մեր կյանքը։ Եվ ապրենք այդ կյանքը, որպեսզի այն իրական հարստություն դառնա Աստուծո ձեռքերից։ Այն դառնա վկայություն մեր հավատի, այն դառնա ապացույցը մեր հույսի, այն դառնա այն փորձառությունը, որը մենք իբրև հոգևոր մեր ճամփորդության արդյունք կարողանանք մատուցել Աստուծո խորանին, ասելով, որ անարժան ծառաներ ենք, սակայն վարվեցինք այն հարստության հետ, որ Տերը մեզ տրվել է, ինչպես որ կարողացանք եւ ահավասիկ հաշվետու ենք Տիրոջ առջև։
Թող այս ձգման մեջ սիրելիներ, մենք բոլորս զորավոր լինենք, անկոտրում լինենք, անսայթակ լինենք, երբեք չվհատվենք, այլ ամեն վարյան նորից ոտքի կանգնենք ցանկացած նեղության և դժվարության մեջ և կարողանանք աղոթքով, հույսով, այս կենդանի վարդապետության, որը Տերը մեզ պարգևում է, լինել Տիրոջ հետ, ապրել Տիրոջով, առաջնորդվել Տիրոջով և Տիրոջը վկայել յուրաքանչյուրիս շրջապատում։ Եվ այն ժամանակ Տիրոջից պիտի գտնենք հատուցում։ Այն ժամանակ Տերը մեզ կհռչակի իբրև ծառաներ, ովքեր որ փնտրել են և գտել են երկնքի արդարությունը։ Եվ այդ ժամանակ մենք կտեսնենք, որ Տերը ավելիով պարգևում է մեզ։ Թող Տիրոջ շնորհը, սեր և խաղաղությունը բոլորին մեզ լինեն այդ ձգման մեջ այժմ և հավիտյանս հավիտենի։